Պարոն Շանազարյան, այսօր ճանապարհային քարտեզ ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը, ըստ էության նա չի պատրաստվում գնալ, հա։ Ինչ ելքեր եք տեսնում ստեղծված իրավիճակում։ Նիկոլ Փաշինյանը չի պատկերացնում այն իրավիճակը եւ այն ողբերգության մասշտաբները, որ ստեղծվել են հայկական պետություններում եւ հայ ժողովրդի սրտում։ Դա է պատճառը, որ նա շարունակում է անել քայլեր, որոնք չեն բխում իրավիճակից եւ ըստ էության ել ավելի են բարձրացնում իր իրավիճակը։ Այսօր այս հանրահավաքի մեր ժողովրդի ուղեղը շատ պարզ է։ Նիկոլ Փաշինյան, քեզ հետ ճանապարհ գնալու մենք որևէ պատճառ, որևէ ցանկություն, որևէ բան չունենք եւ ոչ մի մետը ճանապարհ գնալու։ Դրա համար ես կարծում եմ, որ դա սովորական թղթի կտոր է, որը այդպես է կյանքի չի կոչվելու, որովհետեւ այս իրավիճակից դուրս գալու համար մեզ պետք է միանգամայն այլ առաջնորդ, մեզ պետք է ազգային միասնություն եւ մեզ պետք է մարդիկ, ովքեր հավատում են մեր ժողովրդի պոտենցիալին, կարողություններին, ոչ թե գնում չոքում են դժնամու արչև, կոշիկները լպստելով ուրիշների կապիտուլացիոն պայմանագիրներ են ստորագրում, այլ իրապես գիտեն մեր ժողովրդի պոտենցիալը, կարողությունները եւ դա հաշվի առնելով գծում են քարտեզներ ճանապարհային, որոնք կարող են կյանքի կոչել եւ որոնք կարող են մեզ դուրս բերել այստեղ այդ իրավիճակից։ Ռուսաստանի Դաշնության նախագահը որոշակի փակագծեր բացեց, հա, ինչ է տեղի ունեցել 44 օրի ընթացքում։ Սա իշխանությունը յուրովի եւ մեկնաբանում ընդդիմությունը յուրովի, ի վերջո ինչ էր ասում Վլադիմիր Պուտինը։ Դեք յուրովի մեկնաբանելու բան չկար։ Իզարմանս ինձ շատ բաց եւ անկեղծ հարցազրույց էր, որտեղ մարդը հստակ մատնանշեց հայկական կողմերի բազում սխալները, որոնք ի վերջո հանգեցրեցին այս աղետալի իրավիճակին։ Նա խոսում է նրա մասին, որ Արցախյան կապությունը չճանաչելը էականորեն վնասել է հայկական կողմի դիրքորոշմանը։ Որևէ մեկը ասում է, այդ թվում նաև Հայաստանը չէր ճանաչել Արցախը եւ հետեւաբար նաև Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու իրավական հիմքեր միջազգային անությունը պարզապես չի ունեցել։ Պուտինը շատ բաց տեքստով ասում է նրա մասին, որ պատերազմի փաստացի կեսերին, հա, հոկտեմբերի 19-ին եւ 20-ին եղել է առաջարկ եւ կարողացել է Ալիևին համոզել մի բանում, որը շատ բխում էր մեր շահերից, հաշվի առնելով նաեւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հայտարարություններ այս մասին, որ ռեսուրս չունենք պատերազմելու։ Եղել է առաջարկ կանգնացնել ընդամենը Արցախի հարավային որոշ շրջանների զիջելով, բայց Նիկոլ Փաշինյանը ամենայն հավանականությամբ այստեղ ընտրություն է կատարել իր զուտ քաղաքական, իր անձնական քաղաքական շահի եւ Արցախի կորցանման միջով ընտրել է իր քաղաքական շահը։ Պուտինը խոսել այն մասին, որ հանրությանը չէր կարելի բաժանել երկու մասի, պատերազմող գտնվող երկիրը չէր կարող նման բան իրեն թույլ տալ, եւ այս ամեն ինչի կարծիքով երկակի մեկնաբանելու որևէ առիթ մեզ չի տալիս։ Իմ քայլի պատգամավորների եւ կառավարության միջև նկատվում է, հա, պարակտվածություն, փորձում են մեղքեր բարդել կոնկրետ նախարարների վրա։ Սա կարող է որևէ փոխզիջումային տարբերակ լինել, եթե կառավարությունում կոսմետիկ փոփոխություններ կատարվեն։ Գիտեք, ես այսօր նայում էի ազգային ժողովում կառավարության հարց պատասխանը, կոպիտ պետք է ասեմ, բայց բոլորը մեռած էին, թաղած չէին։ Իրար ոչ հարցուն են տալու, ոչ էլ հարցերին պատասխանելու հնարավորություն ունեն։ Շատ պարզ հարց է տալիս, օրինակ Թագուհի Թովմասյանը, ինչ է լինելու սոտքի, ոսկու հանքերի հետ, ինչ է լինելու աշխատակիցների ճակատագիրը, կարողանալու են նրանք աշխատել։ Կառավարությունը իրար երեսի են նայում եւ չեն կարողանում պատասխանել։ Եվ բազում նման հարցեր, որոնք ունի այս ժողովուրդը, այդ կառավարությունը չի կարող պատասխանել։ Ոչ է խորհրդարանական մեծամասնությունը։ Եվ արդեն քանի օր շարունակ իրենց շատ բարի առաջարկ է հղվում հանրության կողմից. Վերկացեք եւ գնացեք, առանց ոչ մի բան անելու։ Վերկացեք, գնացեք, մի վատացեք ավելի իրավիճակը, քան կա, բայց երևում է, որ հասկանալու իրավիճակը գնահատելու հետ լուրջ խնդիրներ ունեն։ Նրանք իսկապես կտրված են իրականությունից եւ մինչեւ հիմա մտածում են ոչ թե պետության, այլ սեփական ճակատագրերի մասին։ Ստեղծված իրավիճակում իր մեղքի բաժինը չունի հանրապետության նախագահը, ով 44 օր լռեց, հետո մամուլից տեղեկացավ ինչ է եղել եւ միայն հիմա, հա, որոշեց հայտարարությամբ հանդես գալ եւ ասել արտահերտ ընտրությունների մասին համաձայնության կառավարության ձեռնարկման։ Նա մեր անվտանգության երաշխավորն է, պետության նաեւ տարածքային ամբողջության երաշխավորն է։ Հիմա պետք է սկսեն փորձել բացատրություններ տալ, որ Արցախը Հայաստանի Հանրապետություն չի եւ այլն, բայց ես պետք է ասեմ, ցանկացած մեկը, ով ունեցել է պատասխանատվություն, կանխելու այս ողբերգությունը եւ չի գործել իր պատասխանատվության սահմաններում, իհարկե մեղավոր է։ Եվ Հանրապետության նախագահը այդ մեղավորների շարքում առաջիններից է կանգնած։
եւ մեղադրանքներ են արդեն սկսել առաջադրվել քաղաքական գործիչների նկատմամբ, արդյոք այս տարբերակով հնարավոր կլինի լրացնել հանրությանը թե ոչ։ Գիտեք, ես կարծում եմ, որ մեր հանրությունը դեռ նոր սկսում է գիտակցել, թե ինչ է տեղի ունեցել։ Իրականում շատ մեծ է ցավը։ Ես ինքս լինելով իմ ընկերների զավակների հոգեհանգստի եւ այն, չէ՞ պահ ասում ես, որ երևի թե ժամանակ է պետք ուշքի գալու համար, հասկանու՞մ եք, լավ գիտակցելով թե ինչ է տեղի ունենում, ինձ նույնիսկ ինձ այդ ժամանակը պետք է։ Դրա համար ես չեմ կարծում, որ ճնշումներով կարողանալու են լրացնել։ Այս ալիքը մեծանում է, այս ալիքը ավելի հիմնավոր է դառնում, ավելի իմաստավորված է դառնում այստեղ եկող ամեն քաղաքացու համար։ Եվ անկեղծ ասած, քաղաքական գործիչների ճակատագրերն էլ այդքան շատ ինձ հետաքրքիր չեն այս պահին։ Ես մտածում եմ մեր պետության, մեր հայրենիքի անվտանգության մասին եւ մտածում եմ, որ դեռ շանս ունենք ինչ-որ բաներ շտկելու Արցախում։ Հիմա կլինեն քաղաքական գործիչների միջոցով, թե այս հանրային ալիքը կբերի նոր առաջնորդներ, նոր մոտեցումներ, ժամանակը ցույց կտա։ Նույնիսկ եմ ասում, սա շատ երկրորդական խնդիր է։ Առաջի պահին այս հենց այս վարկյանի Նիկոլ Փաշինյանի հերացումն է, հետո արդեն կտեսնենք, թե զարգացումները ինչ ընթացք ունենան։ Ես այսօր մեկ անգամ ասել եմ, նորից եմ կրկնում, անգամ եթե իմ քայլից լինի վարչապետի նոր տեխնացու, ես դեմ չեմ հանդիսանալ, ես գիտեմ, որ այս պահին խնդիրները ամբողջի գալիս եւ հանգում են հենց անձամբ Նիկոլ Փաշինյանին։